ժամն է զինվելու, բայց ինչով զինվել, համբերությամբ, գաղափարով, թե… Իսեն, հենց այս խորագրով Կարին ավանդական երգի «Պարի խումբը» Գյումրու դրամատիկական թատրոնում մենահամերգով կներկայանա։ Դրամատիկականի դահլիճից գյումրեցի հանդիսատեսը ևս մեկ անգամ կվայելի ազգային երգու «Պարի» տարրերը հագեցած խրոխտ, առնական, տարբերվող, ինքնատիպ ու ամենակարևորը հայրենասիրական ոգով լցված կատարումներով։ Իսեն, մեկ անգամ ևս ազգային «Պարի» միջոցով վերաձուլվենք հայոց լեռների ոգում, վերագտնենք մեր ինքնությունն ու հայոց ճակատագրին տերկանգնելու կամքցուլենք։ Գյումրեցի հանդիսատեսը կծանոթանա նաև ավանդական հայկական հին ռազմապարերին, մի քանի ժամով հաղորդակից դառնալով նախնիների մշակույթին, պարային կատարման վարպետությանն ու Կարին ավանդական երգի «Պարի» խմբի կողմից մատուցվող նորովի, բայց և միաժամանակ նախնյաց շնչով լցված հայրենասիրական կատարումներին։ Դեկտեմբերի 14-ին, ժամը 19:00-ին, Գյումրու Վարդան Աչեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։